Պարոն Թաթուլյան, շնորհակալություն եմ հայտնում ձեր շատ համակարգային աշխատանքի արագարձագանքման համար։ Եվ հարցս, ես ճիշտ ասած հետաքրքրում է ինձ արդյոքան տեղեկություններ զոհված կամ վիրավոր զինծառայողների ծնողների կողմից, ովքեր օրինակ փաստել են, որ իրենց նկատմամբ ամբարյացակամ վերաբերմունք է դրսևորվել այն պատկան մարմինների կողմից, որտեղ իրենց երեխաների որոշակի խնդիրների հետ կապված դիմել են, օրինակ սոցիալաշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատակիցների կողմից։ Ինչու եմ սա հարցնում, որովհետև ինձ դիմել են ծնողներ, մասնավորապես վիրավոր զինծառայողի, ով այս պահին գտնվում է կոմայի մեջ, իսկ ծնողի հետ մեղմ ասած շատ անշնորհ ձևով են վարվել ստորին օղակներում ներկայացված աշխատակազմը։ Ճիշտ ասած նաև ուզում էի սրան զուգահեռ խոսել դիմակ չկրելու մասով, օրինակ մենք գիտենք, որ Երևան քաղաքում շատ են անօթևան քաղաքացիներ, կան նաև երիտասարդ քաղաքացիներ, ովքեր դիմակ կրելու խիստ ռեժիմի ժամանակ տուգանվել են, տուգանքի թիվը հասել է մոտավորապես 420,000 դրամի, և այսօր նաև բնակարան չունենալով, տարական կենցաղային պայմաններ չունենալով, նաև ֆինանսական միջոցներ չունենալով, այդ քաղաքացիները պարզապես չեն կարող վճարել պետության կողմից պարտադրվող այս վճարները, և վարչական տուգանքի գումարը ոչ միայն 420,000 պլյուս նաև 30,000 դրամ է կազմել կատարողական գործողությունների որպես ծախս, փաստացի այն քաղաքացիները, ովքեր նաև պետությունից ակնկալում են բնակարանի գնման իրավունքի ձեռքբերում, ստանալով պետության կողմից, այսօր կանգնել են այնպիսի փաստի առաջ, որ պետությունը պիտի առաջին հերթին բռնագանձի այդ գումարները, հետո նոր տրամադրի բնակարանի գնման իրավունքով պայմանավորված գումարները։ Ինչ պիտի անեն մարդու իրավունքների տեսանկյունից այս քաղաքացիները, ովքեր որ չունեն որևիցե միջոց վճարելու տվյալ գումարները, կամ առհասարակ ինչ վերաբերմունք ունեք նման հարցերի դեպքում։ Ես վստահ եմ, որ նաև ձեզ դիմաց կլինեն, արդյոք համապատասխան միջոցներ ձեռնարկվել են, թե ոչ։ Շնորհակալություն։ Առաջին հարցի հետ կապված զոհվածների կամ վիրավորների, հարազատների նկատմամբ վերաբերմունքը, այդպես որ համակարգված, հատուկ ընդգծված վատ վերաբերմունք չէ, մենք չենք արձանագրել, եւ ես արդար չի լինի, եթե ես ասեմ, որ նման բան կա, կարող է ինչ-որ դեպքեր լինեն եզակի, մենք նրանց յուրաքանչյուրին արձագանքում ենք, դա անթույլատրելի է, նրանց հետ կապված գլխավոր խնդիրը միշտ ինֆորմացիայի պակասն է, ասեմ ձեզ, պատերազմից հետո անհայտ կորածների, հարազատների մոտ և այլն, նրանք միշտ այսպես կարիք ունեն, որ նաև, և դա բնական կարիք է, որ պետությունը աշխատի իրենց հետ, ինֆորմացիա տրամադրի անընդհատ, հարգալից այդ առումով հարգալից լինի և այլն, սա է, բայց համակարգված խնդիր մենք չենք արձանագրել։ Ինչ վերաբերվում է տուգանքներին, այդ խնդիրը կա, մեզ էլ են ներկայացվել, ես կարաչարկեի կոնկրետ, ես ինչան հասկացա, կոնկրետ դեպք կա, դուք այդ կոնկրետ դեպքը փոխանցեք մեզ, մենք զբաղվենք ձեր հետ կապի մեջ կլինենք։ Զագանք։ Շնորհակալություն, այո, կան շատ կոնկրետ դեպքեր, եւ այդ կոնկրետ դեպքերով պավորներին էլ են ուղում, այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ քաղաքացին հայտնվում է փակուղում, ու այդ փակուղուց գրեթե, այսինքն պատկան մարմիններին դիմելու մի շրջափուլի մեջ է հայտնում, որ արդեն չի հասկանում, թե ում եւ ինչ ձևաչափով պետք է դիմի, որ իր խնդիրը լուծեն։ Մյուս խնդիրը երեխաների իրավունքների պաշտպանությանն է վերաբերվում, այդ դեպքի վերաբերյալ կարծում եմ ձեզ նաև նամակներ են ուղել ծնողի կողմից, ֆրանսիական դպրոցում մասնավորապես միջադեպ է տեղի ունեցել, երբ երեխան այդ միջադեպից հետո ծնողի կողմից վախ ունենալով, որ երեխայի հետ կարող են նորից բռնության դեպք կրկնվել, երեխային դպրոց չի ուղարկել, հետո այնպես է ստացվել, դպրոցը երեխային զրկել է իր կրթական իրավունքից, համարելով որոշակի բացակայություններից հետո երեխային դուրս մնացած։ Պատկան մարմիներին կրկին ծնողը դիմում է, և այնպես իրավիճակ է ստացվել, որ այսօր երեխան շուրջ 1 տարի զրկվել է սահմանադրությամբ նախատեսված իր կրթական իրավունքը իրացնելուց, և կրկին էլի պետական օղակներում ծնողը տարբեր այս հարցով դիմելով փակուղում է հայտնվել, և դպրոցը որևիցե կերպ ընդառաջ չի գնում, և քանի որ այդ դպրոցը ստեղծվել է միջպետական պայմանագրի հիման վրա, այսօր նաև կրթության
կերատեսչությունը իրավունք չունի միջամտություն ցուցաբերել, որպեսզի երեխան իր կրթական իրավունքը վերականգնի։ Այս մասով ծնողը ինչ պետք է անի եւ ում պիտի դիմի, որպեսզի իր հարցը վերջնականապես լուծվի։ Եթե ես ճիշտ հասկացա, դուք որ գործը նկատի ունեք, մենք զբաղվել ենք այդ գործով, զբաղվում ենք, ծնողի հետ էլ կապի մեջ ենք։ Լրացուցիչ դուք ամեն դեպքում կոմպոնենտ ինձ թված նշեցիք, հատկապես կապված դպրոցի վերաբերմունքի հետ։ Ես այսպես ասեմ, որպեսզի ավելի հստակ լինի պատասխանը եւ որ հիմա շատ դետալներ չբացենք, որովհետեւ կարող է արդեն կոնկրետանա դու գործը, դուք նաեւ դպրոցի մանրամասն անուն տվեցիք։ Մենք այս քննարկումից հետո լրացուցիչ մի հատ իրար հետ քննարկենք եւ տեսնենք ինչ կարող ենք անել, անպայման ցանկացած հարցով կզբաղվենք, որովհետեւ երեխաների իրավունքների պաշտպանության հարցերը ամեն պարագայում մեր իրավասության տիրույթում է, որտեղ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը ոչ թված է երեխաների իրավունքների պաշտպանության ՄԱԿ-ի կոնվենցիայով նախատեսված միջազգային մանդատով։ Այսինքն մենք կօգտագործենք նաև այդ հնարավորությունները։